Եվ վերջում, ուզում եմ արտասանել իմ ամենա սիրելի քառատողը Թումանյանի, ու ես նոր էքսկուրսիայի ժամանակ էլ ասացի, որ ինձ շատ հետաքրքիր է կարճ գիտական բնորոշում, թե ինչի մասին է գրել, ինչ է, այստեղ ես համոզված եմ, ինչ-որ ուղերձ կա, և ես համոզված եմ, որ ես, համոզված չեմ, բայց ես թվում է, ես ուղերձը ուղված է մեզ բոլորիս, ուղված է մարդուն, ուղված է քաղաքացուն, ուղված է հային, ով կարող է կարդալ այս տողերը, և ես որպես այսօրվա խորհրդանիշ թանգարանի մատյանում հենց այս քառատողը գրառեցի, հոգիս տանը հաստատվել, տիեզերքն է ողջ պատել, տիեզերքի տերն եմ ես, ով է արդյոք նկատել, դուք տիեզերքի տերն եք, ժողովուրդ տեր կանգնեք ձեր տիեզերքին, շնորհավոր Թումանյանի 150-ամյակը, շնորհակալ եմ։